բոլորին սիրելիներս, բացվել է նոր օր եւ իհարկե նոր բլոգի սկիզբ։ Իսկ օրը միանշանակ սկսում ենք բարի լույսը եւ օրը միանշանակ սկսում ենք մեկ գավաթ սուրճով։ Դե ինչ, միացեք ինձ, դուք եւս պատրաստեք սուրճ, որպեսզի վայելենք ինձ հետ միասին, որովհետեւ ես մենակ սուրճ չեմ սիրում խմել, բայց իմ մոտ միշտ ստացվում է մենակով սուրճ խմել, որովհետեւ ամուսինը շատ շուտ է գնում աշխատանքի 6:30, տղաս դպրոց, միանշանակ ես ինչ եմ անում, մենակով եմ խմում, բայց ես օրը առանց սուրճի չեմ կարողանում սկսել, ուրեմն ասել որ անպայման առավոտյան շատ շուտ խմում եմ ջուր ու այդպես 6:37-ի կողմերը ու հետո նոր միանշանակ խմում եմ մեգավաթով, բարձ ասեմ ես սուրճը խմում եմ լուծվող սուրճ կաթով։ Դե ինձ սիրելիներս, դուք էլ դրեք մեկ բաժակ սուրճ, որպեսզի միասին վայելենք, դե վայելում ենք։ Ուրեմն, սուրճը վայելելուց հետո ինչ ենք անում, անցնում ենք մաքրության գործի, խոհանոցի, ու ինչպես միշտ այս մաքրությանը վերջ չկա, միշտ կա, ու իմ մոտ նենց է, որ ես ամեն առավոտյան գրեթե աշխատում եմ խոհանոցս միշտ կարթի բերել, այնպես որ ինչ ենք անում, հիմա անցնում ենք իմ խոհանոցի մաքրությանը, ու տեսեք ինչ վիճակ է, երևի կտեսնեք, չէ՞, այսպես անեմ, նայեք, մի հատ կատաստրոֆիկ վիճակ է իմ խոհանոցի վիճակը, առավոտյան ամուսնուս նախաճաշ, ու այսպես սենց մնացել է Արտուրիկին նախաճաշ դպրոց, ու հիմա ինչ ենք անում, ձեզ հետ միասին ոչ մենակ, այլ միասին անցնում ենք մաքրությանը։ Դե ինչ, գնացին։
ուզում եմ տնից դուրս գամ, գնում եմ Արթուրին դպրոցից վերցնեմ եւ տանեմ ատել ու ինչ ենք անում, բանալին ենք վերցնում, ամենակարևորը դիմակը արդեն իմ գրպանում է, որովհետեւ դպրոցով այդ շրջակայքում առանց դիմակ չես կարող եւ իհարկե վերցնում եմ աղբը, որովհետեւ աղբն եմ թափելու ու հարմարա ճանապարհի նշանը կթափենք, թե ինչ գնացինք։ Ոյ, լույսն է մոռաց։ Կեսօր ասեմ, որ մեր մոտ ժամը 3-ն է, ինքը 3-ին, 3:05 այդպես վերջացնում է իրապարապունքները, այսօր ունի պորտուգալեր են, ու այնպես որ հիմա վերելակին սպասենք, վերելակը գա ու գնանք, ու էլի դրսից անպայման կմիանանք, գնանք Արթուրին, հետևից, տանենք ատել, միասին։ Ես Արթուրի դպրոցի տարածքում եմ, մեր մոտ քարի է, այսպես, բայց շատ տաք քարի է, ինքը հիանալի է, շատ ջերմ, արև, պլուս 22, ոնց որդ, այո, 22 էր այդպես, այս որ հեսա ես Արթուրի Արթուրի դպրոցի տարածքն է, ես արդեն գիտեք էլի, այս դպրոցն է, հենց դիմացը դպրոցն է, այնպես որ գնացինք։ Ժողովուրդ ջան, ես Արթուրից վերցրեցի։ Արթուր, սկաշ, պրիվետ շեմ։ Պրիվետ շեմ։ Ուրեմն, տեսեք ինքը սովածացել է, ու ինչպես միշտ ինքը վերցրել է տոստ։ Այդպես է կոչվում, դա ասենա, նսվայցը տոստ, պրայլն եմ ոտ։ Ու այնպես որ մենք հիմա գնում ենք ատել, ես արդեն դպրոցի շրջակայքում ենք, դի գուշ է սոլնշկը։ Այդպես, հիմա գնանք ատել ու Արթուրին թողնեմ, ու հետո տեսնենք ինչ ենք անում, ու տեսնեմ թելի որտեղից եմ ձեզ միանում, պակա, պակա սոլնշկը, դա վեչրը, դա? Սավայ, զանոնք, ոտ, я ухожу, всё же, давай, պակա, դա վեչրը, սոնց, Սիրներս, տեսեք, ես լիդրում եմ, ամուսուս հետ միասին, տեսեք ավոկադոն ինչ արժեց, Կիտկայով արժե, ակցիա հետակը 3.79, ես արդեն մեկ հատ ինձ համար վերցրել եմ, ու ասեմ, որ իրենք շատ լավն են, ու հիմա գնանք տեսնենք ուրիշ ինչ ենք վերցնում։ Ուզում եմ կաթ վերցնեմ ինձ համար, ուրեմը վերցնեմ այս սրանից, սոյայի կաթերը, սրանք շատ լավն են ինձ համար, ու տեսեք ինքը ակցիայով է 65 ցենտ։ Ես մեկը վերցնենք ու գնանք։ Ժողովուրդ ջան, ամուսինս կանտինյակում ենք, ամուսինս վենալ։ Ամուսինս հերթի մեջ է, ուզում ենք միս վերցնենք, ինքը չգիտեմ, ինձ համար դե գիտեք, խոզի միս, հիմա մեր հերթը իր հերթը կհասնի, կվերցնի միս։ Գները ցույց տամ, ժողովուրդ, տեսեք, ես է խոզի մսերն է, ինչ արժը։ Հիմա ամուսինս կվերցնի, բայց մեր հերթը դեպ չէ, կլինի 2-3 մարդուց հետո մենք ենք այս դրանից կվերցնենք և սխրացնում ինը, ինքը դրանից հաղորդում կվերցնենք, այս որ գնացի։ Ժողովուրդ ջան, գիտեմ, որ հիմա կասեք չիպսը երեխաներին չի կարելի, ես եւս դա գիտեմ, բայց ինչ անեմ, ցավոք սրտի չեմ կարողանում Արթուրին մերժեմ, ու այսօր ինքը իդնից չիպս ա խնդրել, ու միանշանակ ուզում եմ այս չիպսերից վերցնեմ Doritos, կամ սրանից կվերցնեմ Paneri, կամ էլ այս սրանից, իրանք ակցիա է տակեն 1.8, ինչ արած, իրեն մերժել անհնար է, այսպես ասած ոչ հաճախ, բայց մեկ-մեկ մաման իրը համար վերցնում, այսպես ասած ոչ հաճախ, այս այնց վերցնենք ու գնանք։ Քաղցրավենիքի բաժնում եմ, ուրեմն Արթուրի համար վերցնում եմ ես միշտ այս, այսպես ասած, քաղցրավենիքի դպրոցի համար, տեսեք 99 ցենտ ակցիա, ուրեմն դպրոցում միշտ ես իր հետ դնում եմ ինքը դրանից միշտ, այսինքն հարմար է էլի ժողովուրդից, բայց սա ոնց որ թե շոկոլադը չի, մեզ պետք է շոկոլադը հիմա կընտրենք, հա վերևում է հենա, վերևում է լավ, հիմա հանեմ, ուրեմն հանեցի վերջապես ժողովուրդ այս սրանին շոկոլադնի, ու հիմա էլ քանի որ ակցիա է տակ այն 99 ցենտ, այնպես որ վերցնում ենք։ Երեխեքս, ուրեմն վերցնենք մեղր,
իմ մեղրը մեր սովորական տեսակենի 249-ը, որը որ միշտ վերցնում է։ Եվ վերցնենք նաև խրեպցի, տեսեք գինը 75 ցեն, ես սա միշտ ինձ համար եմ վերցնում, ու հենց ես ասում, որ շատ լավ է սա, տեսեք 75 ցեն, ու միատը ինձ վերցնում։ Ահա, ուրեմն այս անգամ ուզում եմ վերցնեմ այս բոլորից, ուրեմն տեսեք 95 ցեն, ուրեմն սա 5 հատ է, տեսեք 5 հատ, ինչ է այսպես բագետի նման, բագետի ուղղակի փոքր տեսակ է, ասել փոքրում է, ես որ վերցնեմ գնանք։ Ուզում եմ նաև ալյուր վերցնեմ, տեսեք ես ալյուրի բաժնում եմ հիմա ու վերցնում եմ այս սրանից, երևի ֆինա այս սրանից 69 ցեն արժե։ Տակ, եկեք փորձենք դրանից, ասաց այստեղ այդ քոնի ծանոթ չեմ, բայց ասում եմ, որ սա լավն է, եկեք սրանից վերցնենք, գինը 69 ցենտ շող գնացինք։ Վերցնենք նաև մանրախ, ուրեմն խոշորաղը ունեի, տեսեք խոշորը արժե 21 ցեն, այս սրանից ես միշտ վերցնում, իսկ մանրը արժե 23 ցենտ այս սրանից, վերցնենք գնանք։ Ուզում եմ վերցնեմ նաև սիսեր այս սրանից, տեսեք 99 ցենտ արժե։ Ուզում եմ երեկոյան ընթրիքին սուպչիկ պատրաստեմ մսով, ամուսինը շատ սիրում այս հենց իմ այս սրանցից, այս սիսերներից, այնպես որ սրանք արդեն պատրաստի են, էլի կարելի ասել կիսապատրաստի ժողովուրդ ու ավելի հարմար է սուպչիկի, այնպես որ երեկոյան կպատրաստենք խոզի մսով, սիսերով սուպչիկ։ Ուզում եմ նաև վերցնել չորեցրած կանաչի, հա այս սրանից կվերցնեմ ժողովուրդ, ամենասովորական կանաչին։ Սիրելիներս, ուրեմն սիսերով սուպչիկը պատրաստ է, ես արդեն անջատեցի, այսինքն ավելացրել եմ միայն կանաչի, ոնց տեսա, ու վերջ, ու գազոչախ անջատեցի, և հիմա արդեն երեկոյան իմ տղամարդիկ կվայելեն այս համեղությունը, իրենք շատ սիրում են երկուսնել, ամուսինս էլ Արտուրն էլ շատ սիրում են սիսերով այսպիսի սուպչիկ, դե ինչ, իմ տղամարդկանց բարի է խորշակ։ Աշկետևորդներ ջան, ես ձեզ թողնեմ ես գեղեցիկ երաշտությամբ, դուք վայելեք, իզ ես ձեզ ասեմ ցտեսություն, սիրում եմ բոլորիդ անսահման, մնացեք խաղաղությամբ, շնորհակալ եմ, որ ունեմ ձեզ ու դուք կաք իմ կողքին, իմ կյանքում ու իմ ալիքում, շնորհակալ եմ անչափ, սիրում եմ անսահման բոլորիդ, դե ինչ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք իմ հետագա վլոգներում, պակա պակա, չաո։ Be someone, be someone, be someone.